որ դատավորն է քննելու պաշտպանության բանակի նախկին հրամանատար Ջալալ Հարությունյանի մեղադրանքի գործը։ Մեզ հայտնի դարձավ, որ այն քննելու է դատավոր Գարիկ Աբելյանը, իսկ գործը քննվելու է Սյունիքի մարզում։ Նրան մեղադրանք է առաջադրվել, որ նա զբաղեցնելով պաշտպանության բանակի հրամանատարի պաշտոնը կոչումով գեներալ լեյտենանտ, հանդիսանալով պաշտոնատար անձ հանրային ծառայող կոչման և պաշտոնի բերումով, հանդիսանալով հրամանատար ծառայողական դիրքով և զինվորական կոչումով տվյալ իրավահարաբերության շրջանակում ունենալով իր լիազորությունից բխող հրամաններ և կարգադրություններ տալու ու դրանց կատարումն ապահովելու իրավասություն, հայտարարված ռազմական դրության ժամանակ 2020 թվականի հոկտեմբերի 12-ին ծառայության նկատմամբ դրսևորել է անփույթ վերաբերմունք իր ծառայողական պարտականությունների կատարման նկատմամբ անբարեխիղճ և համփույթ վերաբերմունքի հետևանքով դրանք կատարել է ոչ պատշաճ, ինչ անզգուշությամբ առաջացրել է ծանր հետևանքներ։ Քրեական գործը դատարանում է, հայտնի է դատավորը, որին մակագրվել է գործը։ Տեսնենք, թե դատարանը ինչ որոշում կկայացնի պաշտպանության բանակի նախկին հրամանատարի մասով։